Տիկին Աստոյանը ներկայաց նեք իր ավիճակը ոնց է այս պահի դրությամբ, մասնակցությունը քանի հոգի է գրանցված, քանիսն են արդեն ընտրել։ Հա, ասեմ, 1329 ընտրողներից այս պահին ունենք քանի ընտրող։ 299 ընտրող ունենք, թե բնականաբար այս ժամի համար պասիվությունը նկատվում է, քանակը քիչ է, ընտրողների քանակը քիչ։ Ինչով է պայմանավորված։ Չեմ կարող ասել, չգիտեմ։ Չեմ կարող։ Նախորդ տարիների համեմատ, հա, եթե եղել եք այս տեղամասում հանձնաժողովի նախագահ, ինչ կարող եք ասել, կա տարբերություն, թե նույնն է։ Ճիշտ է, որ ասեմ, ես կոնկրետ այս տեղամասում առաջին անգամ եմ հանձնաժողովի նախագահ, իսկ նախորդ ընտրությանը, որտեղ որ եղել եմ, անդրողների քանակը անհամեմատ շատ է եղել, այստեղից ավելի ակտիվ է եղել, քան այսօր։ Իսկ խախտումներ արձանագրվել են։ Ոչ, խախտում։ Ուղղակի առավոտ 8-ի փոխարեն 8-11 ենք սկսել ընտրությունը, քանի որ տեխնիկական սարքի 1-ը խապանված էր, մինչև մասնագետը կարողացավ զրոյական տեղեկանքը տալ։ Դրա համար մի 11 րոպե ուշ է տեղեկանքը դուրս եկել, 11 րոպե ուշ ենք բացել։ Ուրիշ ոչ մի խախտում բնականոն հունով ընտանում է։ Դիրը լուծվել է։ Այո, շատ արագ, 11 րոպե վանտացքում խնդիրը լուծվեց։ Թվյա թերթիկների հետ կապված կա խնդիրներ, ուժեր, որոնց թերթիկները բացակայում են։ Ոչ, նման խնդիր չունենք, բոլորը նորմալ կա, բոլորին նորմալ հասնում է բոլոր 10 քվյաթերթիկները։ Եվ ընտրողներ քանիսն են, որ քվյարկել են այլ անձանց օգնությամբ, ունեք նման դեպքեր։ Հա, ունենք։ Հələ մի հատ գնա էս Լուսինե ջան։ Երկու ընտրող ունենք։ Երկու, այլ ուրեմն այլ անձանց օգնությամբ երկու քվյարկող ենք ունեցել։ Խնդրեմ եւս մեկ անգամ նշել, քանի ընտրող ունեիք եւ քանիսն են մասնակցել։ 1329 ընտրողից այս պահին 299 ընտրող են ունենք։ Խնդրեմ։